Կատարյալ գործ, փետրվարի 28. Ինձ հետ առանձին լինելու ավելի շատ ժամանակ տրամադրեք։ Զորությունը և առողջությունը գալիս են այդ ժամերին և մեծ նպաստ բերում քո գործերի բարելավմանը և բարեկամական կապերին։ Աղոթքին տրամադրած ժամերը հոգևոր աճի ու առաջընթացի ժամանակներն են։ Կարճիր այդ ժամերը և կտեսնես, որ գործերով ծանրաբեռնված շատ ժամեր անօգուտ կանցնեն։ Երկնքի արժեչափերը շատ տարբեր են երկրի արժեչափերից։ Իմացիր, որ մեծ գործավորի համար այն գործիքը, որ շատ է աշխատում, բայց անորակ գործ է անում, ավելի պակաս արժեք ունի, քան կատարյալ գործիքը, որ քիչ է աշխատում, բայց կատարյալ գործ է անում։